Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեփսիզի։ Արեւմտեան Հայաստանի զաւակները Վարդան, Աթաջանեան։ Այնթափցի հայը, նախնիներու հետքերով։ Համշէնահայերու նոյնականացումը։ Զրոյցներ Անդրանիկի մասին։ Հայերու հարուստ պատմութիւնը Նիդերլանդներու և Պելկիոյ։ Մենք ենք մեր տաղերը։ Ստեփանակերտի Անդրանիկին փողոցը, տեղադրուած քանդակներն այլեւս չկան։ Վարդան, Աթաջանեան Ստեփանակերտեն ներսին ծառայող 19 տարեկան։ Շատ ծանր էր տարած 2020 թվականի պատերազմն ու պարտությունը կսպասեր իր ծառայությանը, որպեսզի քնար և վրեժ լուծեր Թուրքիան։ Նախքան 2023-ի լայնամասշտաբ հարձակումը սահմանային քանումի միջադեպերու ատեն անրիզինակից ինգեներու հետ կատարած է հարթակույն առաջադրանք, հատոր մասին անգամ գումարտակը հրամանատարն էր հայտնած։ 19 սեպտեմբերը սկսավ պատերազմը։ Երեք օր շարունակ Վարդանեն որևէ լուրջ չեր ունեցած ընտանիքը։ Վարդան ինգեներու հետ հայտնած է շրջափակումին մեջ։ Տղակը գրցած են ճեղքել ու դուրս գալ, դժվարին իրավիճակ են փրկվել, միևնույն ատեն փրկելով կյանքեր։ Կրակի թաթարային ետք տեղափոխած են վանք, քյուղը թեր ամբողջությամբ դարհանված չի եղած և Վարդան ինքնաշարժ է խնդրած զորամասեն բնակչության օգնելու նպատակով։ Դարհանած է բոլորը, օգնած է ինչով որ գրցած է, իր կամքով նաև շրջափակման մեջ հայտնված աստորաբաժանորդ տղոցը դարհանումին է մասնակցած։ Վթարային իրավիճակին ատեն արա կողմնորոշված և ինքնաշարժը հենած է ծառին, որպեսզի բոլորը ողջ վերադառնան։ 24 սեպտեմբեր վերադարձավ նաև Վարդան։ Վարդան այս անգամ ոչ թե պարտություն կմտահոգեր, այլ հայրենիք լքելու ծանր որոշումը։ Հաջորդ օրը 25 սեպտեմբերին ինգեներուն հետ հերթագրված է քանումը բենզալցագայաներուն, կմտածեր գոնե ընտանիքն ապահով տեղափոխիլ։ Սակայն անսպասելի պայթյունը խլեց նաև Վարդանին կյանքը։ Հովիկ Քեշիշյան 1915 թվականին այնթափեն քաղտած Գերթայ նախիներու հետքերով։ Եթե մենք ասկե 100 տարի առաջ չհեռնայինք, Հալեպեն երկրորդ աքսորը չէինք ենթարկվի։ Հովիկ Քեշիշյանը ով ծնած է Սուրյո Հալեպ քաղաքին մեջ 1985 թվականին զիգը կբնորոշվի որպես բնիկային թափցի։ Հանցնած է Հալեպին մեջ, բայց իրեն այնթափ կհամարեն։ Երբ մեզի Հալեպ կհարցնեին, թե ուր գենք, պատասխանեինք այնթափեն։ Հովիկին պապը ու մանուն ինքը կգրեր ծնած է այնթափ 1913-ին։ Չնայած ընտանիքի զգուշացումներին, թե ինչ երթա այնթափ, անտեղ վտանգավոր է Հովիկ Քեշիշյան ամեն տարի կու գալի նախիներու ծննդավայրը։ Տունը Հովիկ Քեշիշյան ու իր ընտանիքին անդամները թերևս թուրքերեն կխոսեին։ Հովիկ առաջին անգամ անթափը եկած 2015 թվական կգարցե իր արմատներն ու կապերը հոնեն։ Երբ առաջին այցին ադեն տեսա քուրթուլուշ մսկիթ, այսինքն սուրբ աստվածածին եկեղեցին, զգացի, որ այն կցքե ինձ և ես հոգեբանորեն կպատկանեմ անոր։ Ավելի ուշ իմացա, որ բաբս 14-ի մկրտված է սուրբ աստվածածին եկեղեցին մեջ։ Քեշիշյանի ընտանիքի միակն ով անթափ գայցել է, իրականության մեջ անորմային ամեն անգամ կանհանգստանա, մտածելով, որ անոր հետ բան կպատահե։ Մի երթալման չես, ինչ գործ ունես, ատկրնա վտանգավորը լալ, փորձանք է քեզի համար, գնա Եվրոպա, ինչու անթափ կերթաս, վերջացած բան է, փակված քիրքին բացելուն բես։ Ագոստերտը կգրեն ունականացման խնդիրը կհանդիսան հոգեբանական ինքնագիտակցման առանցքային հարցերը մեկը։ Տվյալ ֆենոմենի արձագանության ուսումնասիրությունը կթելադրի 21-րդ դարի առաջին գեսի իրականության փոփոխություններով։ Հոդվածի մեջ կվելուզվին Թուրքիա հայկական համայնքի ներգաղթիչներու ունականացման առանձնահատկությունները, նկատի առնված սոցիալական նույնության տարբերությունները, նաև համշենահայերու ծագումնաբանությունը։ Նախքան ասնել համշենահայերու ունականացման հարցին ժամանակակից աշխարհին, ցանկալի է անցկացնել հայկական ընդհանրության ծագումնաբանությունը ժամանակակից համշենահայերու ազգագրական խումբերու ընդհանրության ֆոնին վրա։ Համշենի պատմամշակութային տարածքները, որտեղ սկզբանե ձևավորված է համշենական ընդհանրությունը, կգտնվի ներկայիս Ռիզեի մարզի տարածքին Թուրքիայի հյուսիսարևելքը։ Հնագույն ժամանակներում նա տարածքը կմտներ պոնտական պատմամշակութային տարածքին մեջ, պատմական որոշ ժամանակահատվածները պոնտական տարածքը ձեռք բերել որոշակի քաղաքական ինքնուրույնություն, պոլիմոնի թագավորություն, տրապիզոնյան գաստրություն։ Սակայն որպես կանոն այն կմտներ ուրիշ պետություններու կազմին մեջ, պարսկական գաստրություն, Ալեքսանդր Մակեդոնացիի գաստրություն, Փոքր Հայկի գաստրություն, Ռոմեական գաստրություն, Բուզանդական գաստրություն, Օսմանյան գաստրություն, ընդդուք միջև ներգայաց Թուրքիա հանրապետություն։ Շուտով գլերնա Արեւմտեան Հայաստանի զավակ Անդրանիկ Կոզանյանին 159 ամյակը, վերցնամենաթիվին կներկայացնեն հիվածներու շարք մելեկենտար զորավարի կյանքեն։ Անդրանիկ ապտակած է գեներալներ Դրուխինը և Աբացիևը, նաև Ռուբենը, Շիրվանզադեն, Փաղրամյան, Միկոյանը։ Նրանց շատերը իր աղտագիտությամբ կհիշեն զորավարին ապտակը, ինչպես նաև Փաղրամյան, անապտակ ստացած 2018 թվական մարտին Սարեղամիշին մոտ գտնվող Խորասան գյուղը։ Հետաքրքիր փաստերու մասին շարունակությունը կնակարդալ վերցնամենաթիվին գայքը։ Որտեղ կան հայեր, անպայման գլան հայկական եկեղեցիներ և քիրքեր։ 1686-ին հայոց պատրիարք Վենետիկ ուղարկել Մաթեոս Ծարեցուն, ուսումնասիրելու թե արդյոք Աստվածաշունչը կրնա տպագրվել հայերենով։
Թե Վենետիկն արդեն տարերի վեր լավ հարաբերություններ ուներ հայերու հետ, կաթոլիկ եկեղեցին շատ դժվարացուց հայերու համար ուղափառ հայ գրականության տպագրիլը։ Այսպիսով ցարեցին ողջեց իր փախտը փորձել սիսիային ստորին երկրները, որոնք այն ժամանակը կառավարվեին փոխհականներու կողմ եւ հայտնի են իրենց կրոնական հանդուրժողականությամբ ամեն ինչի նկատմամբ, բացի կաթոլիկութենը։ Մոտ 1660-ին Մաթեո Զարեցին բնակություն է հաստատած Ամստերդամին, մեջ 1661-ին տպագրած է հայերեն առաջին գիրքը Հիսուս որդի վերնագիրով։ 1666 թվական վերջապես ժամանակներ եւ առաջին դպագիր Աստվածաշունչը հայտնվեցավ հայերեն։ Հայ դպագիրներում հայկական այբուբենի ցուլման հարցով օգնած է ոչ այլ ոք, քան Ամստերդամին քաղաքաբեր Նիկոլավիցեն։ Նա անձամբ հավաքեց դպագրության վարպետներուն, ինչպիսիք են հունգարացի դարերը կտրող դպագիր և դպագրիչ Միկլոշ Տոտֆալուսի կիս և հայտնի Թանիել Էլսևիեն, ով այդ ժամանակ դեռ կաշխատեր Ամստերդամին մեջ։ Կար ժամանակ Ամստերդամին մեջ մշակված հայերեն դարերու կաղաբարները ուղարկվեցան Եվրոպային դպրակիչներուն։ Տասնյակազավոր հայերեն գիրքեր Ամստերդամեն իրենց ճամփան գտան ողջ Եվրոպայի և Ասիո մեջ։ Հոլանդական համասարանի գրադարանների մեջ թերևս կա մեծ քանակությամբ հայերեն տպագիր գիրքեր և այդ ժամանակաշրջանին քարտեզներ։ Դաղը հնագույն բանաստեղծություն է, դաղ կոչվող բանաստեղծությունները նաև երգված են գեղեցական պատարագներին ետ և այդ պատճառով կոչված են նաև երգեր։ Տաղերի հնագույն օրինակներին գրած է Գրիգոր Նարեգացին, ատոնք նաև հայկական առաջին օրինակներն են, հայկական տաղերի օրինակներ են տաղ Վարդավարին, Տիրամարին և այլն, որոնց հեղինակն է Գրիգոր Նարեգացին։ Տաղերը շարականներու պես երաժշտական և բանաստեղծական արվեստի սինթեզն են։ Տաղերը համապատասխան ծավալում մոնոդիաներ են, որոնք ես բովանդակությամբ և մեղեդայնությամբ հիշեցնեն հաջորդող տարաշրջանի ոգալային և կորցիկային արյաներ։ Կտարբերակվին հոգևոր և հասարակական տաղեր, առաջինեն ավելի ծավալուն են, քան հասարակականները։ Տաղը, որպես երաժշտական ժանր, հիմնական զարգացած է 10-րդ դարին, մեջ գլխավորապես Գրիգոր Նարեգացին շնորհիվ։ Հոգևոր տաղերը ի տարբերություն շարականներու կանոնավոր երգեր չէին, կկատարվեին դոնախմբություններուն և արողություններուն տվյալ իրադարձության ավելի դոնական տեքստալու համար։ Հայկի մշակույթին օբուսմեն Հովի Գավանեսով կհայտնի, որ ամենօրյա բարբերականության բազմաթիվ փաստերը կարծանակրվին բռնազատված Արցախին մեջ փակվի կողմեն պետական մակարդակով իրականացվող մշակութային ցեղասպանության առնչությամբ։ Հայկի մշակույթին օբուսմենին գրասենյակին Քորսինգեր Մխիթար Կարապետյան հերթական անգամ հանձնեց, որ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտեն ադրբեջանցի զավթիչներու կողմեն հրապարակված տեսանյութի մեջ վանդալիզմին հետքեր կնկատվին։ Խոսքը 13 փետրվար YouTube-ը հրապարակած տեսանյութի մասին էր։ Մեր գրասենյակին կողմեն կատարելով տեսանյութի ուսումնասիրություն ակնհայտ դարձավ, որ այս անգամ փակվի մշակութային ցեղասպանության հերթական զոհը դարձան Ստեփանակերտի Անդրանիկին փողոցը տեղադրված քանդակները։ Այս ամենը մեկ անգամ ինվես կվկայեն մասին, որ փակում պետական մակարդակակ ոչնչացնի Արցախի մշակութային ժառանգությունը։ Լուրեր ավարտին կու կնդրինք հավուն հավուն երգը խոս Գրիգոր Նարեգացու ավագ Եվրքյանին կատարմամբ։ Մացեք, բարյավ։